Գարնանը լայնամասշտաբ ճանապարհաշինական աշխատանքների անհարմարություններից դժգոհող գյումրեցիները այսօր արդեն գնահատում են աշխատանքների ու ասֆալտի որակը։ Այդ ծավալի շինարարություն եղել է երկրաշարժից հետո, այդ սովետական միության այդ աշխատողների գալու ժամանակ, այդ չափի շինարարական աշխատանքները ժամանակ եղել մենակ։ Եկել հմի։ Շուշ 40 տարի էսի բան չեր եղել։ Եկել երկրաշարժի տարիներ, ասֆալտվել էլ քանդվավ այդ ասֆալտազեն։ Քաղաքը շատ գեղեցկած էլի, շատ ուրախ ենք դրա համար, շատ մեծ աշխատանքներ կատարվեց։ Գյումրեցի Սամվել Երեմյանը կատակում է, վերջապես այս անգամ ասֆալտը իրենց դռներով էլ է անցել, աշխատանքների ընթացքին ու որակին անձամբ հետևել է։ Մեր թաղամասը մարզբետարանի կողքն է, այնպես են այդ փողոցը մինչև Ազնավուրի հրապարակ, այնպես են ասֆալտը կարելի առանց կոշիկների եմ անկալ։ Խոսքը Գյումրիի Գարեգին Նժդե փողոցի մասին է, որի մի հատվածում շինաշխատանքները դեռ շարունակվում են։ Գյումրիում այս տարի 42 փողոց է կառուցվել ու հանձնվել շահագործման։ Դա Կոմիտաս փողոցն է, Հորղանյան փողոցն է, Ջիվանի փողոցն է, Վարպետաս փողոցն է, ուրեմն Աբովյան փողոցն է, սա ուրեմն կազմակերպություններից Երևանյան, ուրեմն Երևանյան փողոցն է, Խճուղին է, Մուշ երկուսը Անի հետ կապող այդ հատվածն է։ Բոլոր այս փողոցները ասֆալտապատվել են վերակառուցման և զարգացման բանկի վարկային միջոցներով։ Այն 2019 թվականի ամենախոշոր ծրագիրն էր, որն իրականացվեց 5 փուլերով։ Մոտ 7 միլիոն եվրոյի ծրագիր իրականացվեց 2019 թվականին ՎԶԵՊ ծրագրով։ Երկրորդ ծրագիրը համաշխարհային բանկինն էր, որով հնարավոր դարձավ Գյումրու պատմական միջուկի փողոցների ասֆալտապատումը։ 2 կիլոմետր ճանապարհ կառուցվեց 2 միլիոն դոլար արժողությամբ, եւս 5 կիլոմետր վերակառուցվեց կառավարության սուբվենցիոն ծրագրով, որի համար հատկացվեց մոտավորապես 500 միլիոն դրամ։ Սա շատ կարևոր փողոց ձեր, որը 3.5 կիլոմետր էր, որով մենք փորձում ենք ծանր տեխնիկան, որը գալիս է Բավրայից, այդ ճանապարհով դուրս բերենք եւ բերենք մինչեւ Հարիբջանյան Խճուղի, որպեսզի քաղաքում այլևս չունենանք այդ ծանր տեխնիկայի խնդիրը, ընդդուպ 102 բազայի ծանր տեխնիկա։ Մինչեւ այս տարվա լայնամասշտաբ կառուցապատումը Գյումրու 180 կիլոմետր ճանապարհներից վերանորոգված էր 70 կիլոմետրը, ներկադրությամբ կեսից ավելին հիմնանորոգված է։ Երևի թե 50%-ից ավել ասֆալտապատ փողոցներ եւ կապիտալ վերանորոգված։ Հիմա մենք ինչ ենք անում, երկրորդ փուլով արդեն մենք անելու ենք մոտ 33 փողոց, արդեն այն փողոցները, որոնք հարակից են եւ միանում են այս կենտրոնական հատվածին։ Գրեթե նույնամասշտաբ ծրագիր կիրականացվի հաջորդ տարի։ ՎԶԵՊ վարկային ծրագրով 2 հրապարակ եւ 32 փողոց կհիմնանորոգվի։ Աշխատանքները կմեկնարկեն 2020 թվականի մարտին։ Ծրագրում առաջին անգամ կընդգրկվի Անի թաղամասը։ Երկրաշարժից հետո ոչ մի անգամ չի վերանորոգվել եւ այստեղ լուսավորություն է լինելու, այսինքն լուսավորության հարցնել է լուծվելու բոլոր փողոցների հետ կապված, եւ նաեւ մենք վերականգնելու ենք այս փողոցները։ Սա կազմում է մոտ 108145 քառակուսի մետր։ Գյումրու քաղաքապետարանը պատրաստվում է նոր ծրագիր ներկայացնել համաշխարհային բանկին կենտրոնական հրապարակը մանրաքարերով կառուցապատելու համար։ Մարզու միջպետական, համապետական և մարզային նշանակության ճանապարհների վերակառուցման ծրագրերի մասով ևս այս տարին աննախադեպ էր։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզում 2019 թվականին 13.5 միլիարդ դրամի կապիտալ փողոցաշինություն է իրականացվել։ Աշխատանքները սկսվեցին, ուրեմն M1 ճանապարհի, Գյումրի Բավրա ճանապարհի վրա, M7 ճանապարհի վրա, Սպիտակ Գյումրի Թուրքիայի սահման, ինչպես նաև Գյումրի Ամասիա H32 ճանապարհի վրա հանրապետական նշանակության։ Միջամայնքային ճանապարհները վերակառուցվել են ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարության պատվիրատվությամբ։ Իրականացվեց և ավարտվեց Հովդաշեն, դեպի Հովդաշեն գնացող ճանապարհի վերակառուցումը 52 միլիոն դրամ գումարով, ինչպես նաև Մեծարյար Կրաշեն տանող մի փոքր հատվածած ճանապարհից։ Մյուս տարի շարունակվող ծրագրի բարեհաջող ավարտից հետո Շիրակի մարզու միջպետական և համապետական նշանակության վատ որակի ճանապարհներ չեն կունենա, վստահեցնում է Շիրակի մարզպետարանի պատասխանատուն։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։